Արցախի հանրային եթերում օրվա հիմնական թողարկումն է բարի երեկո։ Արցախն արտաքին աշխարհին կապող միակ միջանցքը չի բացվել արդեն 264 ժամ շարունակվում է բլոկադան և ամեն մի ժամը մեծացնում է մարդկանց անհանգստությունն ու մտահոգությունը Facebook-յան ուղիղ եթերում ասել է Ռուբեն Վարդանյանը։ Պետնախարարը հավելել է նաև, որ իրենք արդեն հունի մեջ են ընկնում և երկու շաբթի օրվանից ուղիղ եթերներ կլինեն միայն որևէ միջադեպի դեպքում, քանի որ իրավիճակի մասին ամբողջ տեղեկատվությունը հնարավոր կլինի ստանալ օպերատիվ շտաբի լրատվական կենտրոնի միջոցով։ Գնահատելով ճգնաժամի հաղթահարման ուղղված բոլոր այդ թվում մասնավոր նախաձեռնությունները, պետնախարարը հորդորում է այդ քայլերը իրականացնել օպերատիվ շտաբի հետ համաձայնեցված ու համակարգված։ Մենք որոշ փորձում ենք հարց լուծել եւ այդ հարց լուծելով եւ մնացենք այս մենք պետությանը, մենք ինքներս եւ հասարակության մեջ այդ հասկացողությունը հարց լուծել դառնալու շնորհիվ, որտեղ շատ անգամ մարդիկ իսկապես ուզում են լավ մտքերով ենք հարց լուծելը, բայց հարց լուծելը խանգարում է գործի, խանգարում է նպատակներին։ Ես ուզում եմ նորից խնդրեմ, որ մենք հարգենք պետությունը, հարգենք ռեկավարությունը, հարգենք հասարակությունը և հասկանանք, որ ամեն մի խումբ, ամեն մի մարդ, որ ուզում է ինչ-որ ձևով ինչ-որ բան անի, այս իրավիճակում ամեն ինչ պետք է կոորդինացիա անի, ամեն ինչ պետք է անի դենց, որ մենք բոլորս ոչ թե անենք այն, ինչ որ մենք կարող ենք ճիշտ անել, այն, ինչ որ բերել է օգուտ մեզ բոլորին։ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը վստահեցրել է, որ գործադիր և օրենսդիր իշխանությունները համատեղ լայնածավալ աշխատանքներ են կատարում բոլոր գործընկերների հետ Լաչինի միջանցքի հնարավորինս շուտ բացման համար։ Գրիգորյանն այս մասին հայտարարել ազգային ժողովի այսօր կայացած արտահերթ նիստում։ Ուզում եմ տեղեկացնել, որ Հայաստանի Հանրապետության գործադիր և օրենսդիր իշխանությունը համատեղ լայնածավալ աշխատանքներ է կատարում իր բոլոր գործընկերների հետ, որպեսզի հնարավորինս շուտ Լաչինի միջանցքի բացումը տեղի ունենա և Լաչինի միջանցքի գործառույթը վերադառնա իր նախկին կարգավիճակին, այսինքն բեռների, մարդկանց և ապրանքների տեղափոխումը հանգիստ առանց որևէ վերահսկողության։ Ռուսական խաղաղապահ զորախմբի հրամանատարությունը շարունակում է բանակցությունները հայկական և ադրբեջանական կողմերի հետ Ստեփանակերտ-Գորիս ճանապարհով երթևեկությունը վերականգնելու հարցով։ Այս մասին տեղեկանում ենք Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունից։ Զորախումբը իր պատասխանատվության գոտում հրաթարի խախտման միջադեպեր չի արձանագրել։ 30 դիտակետում ռուս խաղաղապահները շուրջօրյա վերահսկում են իրավիճակը և հրադադարի ռեժիմի պահպանումը, նշված է հաղորդագրության մեջ։ Այսօր Մոսկվայում կայացել է Ռուսաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպումը, հայկական կողմը եռակողմ հանդիպումից հրաժարվել էր։ Հանդիպման ընթացքում նաև այդ թեման է շոշափվել։ Մեղադրանքների մի մասն էլ Արցախի Հանրապետության պետնախարարին է հասցեագրվել։ Ադրբեջանական կողմը այդ արդիվ հատուկ դիմել է Մոսկվային, պահանջել հասնել Վարդանյանի հեռացմանը և ստացել պատասխանը։ Մոսկվան թեմայի հետ կապ չունի։ Մոսկվայում կայացել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի և Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի հանդիպումը։ Բանակցություններին մասնակցելուց օրեր առաջ հրաժարվել է Հայաստանի ներկայացուցիչը, այդ արդիվ ափսոսանք է հայտնել ռուսական կողմը։ Սերգեյ Լավրովը Արցախի իշխանությանը մեղադրել է Արցախի Հանրապետության տարածքում գործող հանքերում մոնիթորինգի մասին պայմանավորվածությունը խափանելու մեջ, իսկ մեկնաբանելով Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը, որ եռակողմ հայտարարության պարզանագրված պարտավորությունը չի կատարում նաև Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախումբը, Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարը հայտարարել է, եթե Բաքուն և Երևանը ցանկանում են հրաժարվել ռուս խաղաղապահների ծառայություններից, կարելի է նստել բանակցությունների սեղանի շուրջ և մտածել այլ տարբերակի մասին։ Բաքուն բաց չի թողել Արցախի պետական նախարար Ռուբեն Վարդանյանի թեման շահարկելու առիթը։ Ջեյհուն Բայրամովը բանակցություններից հետո կայացած ասուլիսում պահանջել է հասնել Վարդանյանի հեռացմանը։ Ի պատասխան Սերգեյ Լավրովը հայտարարել է, որ Մոսկվան կապ չունի վերջերս Ռուսաստանի Դաշնության քաղաքացիությունից հրաժարված Վարդանյանի Լեռնային Ղարաբաղ գնալու և այնտեղ քաղաքական գործունեությամբ զբաղվելու որոշման հետ։
Նաև այս մեղադրանքներին արձագանքել են Ստեփանակերտից Facebook-յան էջում գրառում է կատարել Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը այսօր կայացած մամուլի ասուլիսի ժամանակ շատ դիպուկ է նկատել, որ Ղարաբաղյան խնդիրը որպես ժառանգություն մնացել է խորհրդային միությունից։ Ինչ վերաբերում է ադրբեջանական կողմի Կաշենի հանքավայր այցի պահանջին, ապա իրականությունն այն է, որ դեկտեմբերի 3-ին Արցախ Հայաստանին կապող միակ ճանապարհ առաջին անգամ արգելափակելուց հետո Ադրբեջանը ռուս խաղաղապահների միջոցով Արցախի իշխանություններին է փոխանցել գրավոր առաջարկներ, որոնք բնապահպանական խնդիրների հետ շատ քիչ առնչություն են ունեցել և բացարձակապես անընդունելի են եղել Արցախի համար։ Չնայած սրան, Արցախյան կողմը կառուցողական մոտեցում է ցուցաբերել խաղաղապահների միջոցով ադրբեջանական կողմին փոխանցելով այն պայմանները, որոնց պարագայում պատրաստ կլինեն թույլ տալ բնապահպանների այդ հանքավայր, գրել են նախագահը և հավելել, որ Ադրբեջանը չի պահպանել պայմանավորվածությունները, որի պատճառով մուտք չեն գործել հանքավայր։ Դրանից հետո նրանք սկսել են ճանապարհի երկարաժամկետ արգելափակումը, ոչ միայն հարուցելով լուրջ հումանիտար խնդիրներ Արցախի 120 000 բնակչության համար, այլ կոպտորեն խախտելով միջազգային իրավունքի բազմաթիվ նորմեր ու 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության դրույթները։ Հուսով ենք Ռուսաստանի Դաշնության և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների այսօրվա հանդիպման ընթացքում քննարկվել է նաև Եռակողմ հայտարարության կետերի պահպանման կարևորության հարցը, գրել է Արայիկ Հարությունյանը, ավելացնելով, որ չնայած ադրբեջանական կողմի խախտումներին Արցախյան իշխանությունները այսօր էլ հայտարարում են, որ կառուցողական են տրամադրված և պատրաստ են որպես բանակցային լիիրավ կողմ ներգրավել Արցախին վերաբերող ցանկացած հարցի քննարկումներում։ Այսօր ժամը 3:15-ի սահմաններում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ են բացել վերին շորժայի ուղղությամբ տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ հակառակորդը կիրառել է նաև ականանետ։ Հայկական կողմը կորուստներ չունի։ Ժամը 8:30-ի դրությամբ իրադրությունն առաջնագծում հարաբերականորեն կայուն է։ Այսօր Երևանում տեղի է ունեցել Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարարի ժամանակավոր պաշտոնակատար Դավիթ Բաբայանի և Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի հանդիպումը։ Քննարկվել են դեկտեմբերի 12-ից Ադրբեջանի կողմից Արցախի շրջափակման հետևանքով առաջացած ճգնաժամին իրավիճակի հանգուցալուծման նպատակով ձեռնարկվող քայլերին վերաբերող հարցեր։ Հանդիպմանը մասնակցել են նաև Արցախի Հանրապետության պետական նախարարի խորհրդական Արտակ Բեգլարյանը, Հայաստանի Հանրապետությունում Արցախի Հանրապետության մշտական ներկայացուցիչ Սերգեյ Ղազարյանը և Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը։ Եվրոպական դատարան դիմելուց և Ադրբեջանի դեմ միջանկյալ որոշում ստանալուց հետո Հայաստանը նույնանման որոշում է սպասում նաև ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանից, որին դիմել է Լաչինի միջանցքը շրջափակելուց հետո։ Միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչը պնդում է, հատկապես 44-օրյա պատերազմից հետո տարբեր առիթներով բաքունապացուցում է պետական մակարդակով իրականացվող հայատյաց քաղաքականությունը։ Եղիշեք Իրակոսյանը ասաց, հաջորդ ամիս դատարանում սպասվում են հիմնական լսումները։ Փաստաբանական քաղաքը պաշտոնապես դատապարտում է հումանիտար աղետն Արցախում, քաղաքապետ Վիկտոր Գորդոն նշել է, որ Փաստաբանան համերաշխ Արցախի ժողովրդի հետ։ Փաստաբանական քաղաքը համերաշխ է Արցախի ժողովրդի հետ եւ չնայած հեռավորությանը մենք դատապարտում ենք հումանիտար աղետը եւ հոստանում մեր մշտական աջակցությունը տեղի մակարդակով, մասնավորապես ասել է Գորդոն։ Այլ արձագանքներ Նինա Հարապետյանը իմի բերել։ Ամփոփելով Հայաստանի ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի և Ադրբեջանի նախագահի աշխատակազմի արտաքին կապերի բաժնի ղեկավար Հիկմետ Հաջիևի հետ հեռախոսազրույցները, ԱՄՆ նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանը հորդորել է երկու կողմերին դիտարկել քայլեր, որոնք կթուլացնեն լարվածությունը և ապագայում կծառայեն որպես բարիդրացիական հարաբերությունների հիմք։ Սալիվանը նշել է ԱՄՆ-ի շարունակական մտահոգությունը Լաչինի միջանցք մուտքի խոչընդոտների և այս իրավիճակի աջող մարդասիրական հետևանքների վերաբերյալ, կոչանելով վերականգնել միջանցքով ազատ տեղաշարժը։ Կալիֆորնիայի օրենսդիր մարմնի անդամ Ֆրեզնոյի նախկին քաղաքապետ Ջիմ Փետերսոնը ադրբեջանցիների կողմից Լաչինի միջանցքի արգելափակումը անբարեխիղճ է անվանել, կոչանելով բոլորին բարձրաձայնել դրա մասին։ Հայ ժողովուրդը ևս մեկ անգամ կարիք ունի, որ մենք բարձրաձայնենք Ադրբեջանի գործողությունների մասին։ Նրանք արգելափակել են հիմնական ճանապարհը, կտրելով Արցախում գտնվող 120 000 մարդկանց դեղորայքից և սննդամթերքից։ Դա անբարեխիղճ է և դրան հարկավոր է վերջ դնել, գրել է Փաթերսոնը։
Նմանատիպ հաղորդագրություն է տարածել Հայաստանում ԱՄՆ-նախկին դեսպան Ջոն Էվանսը։ Որպես Երևանում ԱՄՆ-նախկին դեսպան, ես այլևս չունեմ նշանակալի շփումներ պետ քարտուղարությունում կամ Սպիտակ տանը։ Այնուամենայնիվ ես իշխանություն ունեցող բոլոր անձանց, այդ թվում ադրբեջանցի և թուրք պաշտոնյաներին, կոչ եմ անում անել հնարավոր ամեն բան Ղարաբաղի հայերի ճակատագիրը բանակցությունների սեղանի շուրջ վերադարձնելու համար, գրել է Էվանսը։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի հետ հեռախոսազրույց է ունեցել Եվրամիության արտաքին քաղաքականության և անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը, որի ընթացքում Բորելը նշել է, որ տարածաշրջանում առկա լարվածությունը մտահոգության տեղիք է տալիս, ընդգծելով երկու երկրների միջև առկա խաղաղության օրակարգին նվիրվածության կարևորությունը։ Անդեմ Ադրբեջանի կողմից Արցախի շրջափակման հայ հեղափոխական դաշնակցության Հունաստանի հայ դատի հանձնախմբի եւ ՀԴ երիտասարդական միության նախաձեռնությամբ Աթենքում Եվրոպական խորհրդի կենտրոնական գրասենյակի առջև տեղի է ունեցել բողոքի ակցիա։ Եվրոպական խորհրդի պատվիրակությանը գրավոր փոխանցվեց մասնակիցների պահանջները՝ միջամտել ու վերաբացել Արցախն ու Հայաստանը իրար կապող բերձորի միջանցքը, ինչպես նաև ստեղծել Արցախի բնիկ հայ ժողովրդին ադրբեջանական ցեղասպանական արարքներից պաշտպանելու գործիքակազմ։ Նինա Հայրապետյան, Օր լրատվական։ Արցախ Հայաստանին կապող միակ միջանցքը Ադրբեջանի կողմից արգելափակելու պատճառով Արցախի Հանրապետության առողջապահության նախարարության ենթակայության տակ գործող բուժհաստատություններում շարունակում են դադարեցված մնալ պլանային վիրահատությունները։ Արևիկ բուժմիավորումում 11 երեխա գտնվում է նորածնային և վերակենդանացման բաժանմունքներում, նրանցից 4 ամսական փոքրիկի առողջական վիճակը շարունակում է մնալ ծանր։ Հանրապետական բժշկական կենտրոնում 7 բուժառու գտնվում են վերակենդանացման բաժանմունքում, նրանցից 4-ը ծայրահեղ ծանր վիճակում են։ Առողջապահության նորանշանակ նախարար Սամվել Ավետիսյանը հրավիրել է աշխատանքային խորհրդակցություն նախարարության ենթակա բուժհաստատությունների գործադիր տնօրենների մասնակցությամբ։ Ավետիսյանը հանձնարարել է գործադիր տնօրեններին սեղմժամկետում ներկայացնել առկա խնդիրներն ու լուծումների մասին դիտարկումները և նշել, որ հատկապես հիմա պետք է աշխատել որպես մեկ թիմ։ Երեկերոյան Ստեփանակերտի կենտրոնական վերածնդի հրապարակում հավաքվել են մի խումբ քաղաքացիներ։ Հավաքի կազմակերպիչները առկա մարտահրավերները հաղթահարելու ճանապարհին հասարակության բոլոր հատվածների միասնական ջանքերն են կարևորել։ Հավաքի մասնակիցները ակտիվության կոչ են հղել և հասարակական հատվածին և պետական կառավարման մարմիններին։ Հանրահավաքի նպատակն է հանդիպել մարդկանց, զրուցել նրանց հետ և փորձել ելքեր գտնել ստեղծված իրավիճակից։ Նախաձեռնողներից Տիգրան Պետրոսյանի խոսքով վերջին օրերին սպասում էին, որ շրջափակման մեջ հայտնված ժողովրդի հետ իշխանությունները կհանդիպեն այս ձևաչափով, քանի որ դա դեռ չկա, ինքնակազմակերպվելու կոչ է անում։ Հիմա տեսնելով, որ գնալով վիճակ ավելի է խորանում, Ադրբեջանի ախորժակը տեսնելով, որ այստեղ հանրությունը հանգած վիճակում է, էլ ավելի է բարձրանում, որոշել ենք, որ դուրս գանք, խելքի տանք տեսնենք ինչ ենք անում, ինքնակազմակերպվենք վերջապես։ Որպես ելք Տիգրան Պետրոսյանն առաջարկում է, որ իշխանություններն ավելի ակտիվ լինեն, ժողովուրդն էլ նախաձեռնող լինի։ Մեծ հավաք է պետք անել տարբեր լեզուներով, պլակատներով, կոչ հանրության, որովհետև այս պահին, այս երկու օրում մենք տեսնում ենք, որ աշխարհի հանրության բանը, զգլյադը փոխվել է դեպի լեռնային Ղարաբաղ, և այդ պահը մենք պետք է օգտագործենք, մենք պետք է արցախցիներով էլ անելիք ունենք։ Մենք պետք է տեղեկատվական պատերազմում ակտիվություն ցուցաբերենք, մեր անհամաձայնությունը ցույց տանք և պահենք մեր ազգային արժանապատվությունը։ Սա է ժողովրդին ուղված հավաքի մասնակիցների կոչը։ Գոհար Ռուստամյան, Արտավազ Գրիգորյան, Օր լրատվական։ Արցախի գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամը «Ի գիտություն Արցախի» հանրապետությունում սննդամթերքի առևտրով զբաղվող ձեռնարկությունների տեղեկացնում է, որ պատրաստ է սննդամթերքի առևտրով զբաղվող ձեռնարկություններին տրամադրել հնդկաձավար առևլագույնը 50 կիլոգրամ, լրացնելու ստեղծված իրավիճակով պայմանավորված վաճառքի ենթակա և բնակչության կողմից սպառվող հնդկաձավարի պակասը։ Տնտեսվարողները հնդկաձավարը կարող են ձեռք բերել կիլոգրամը 610 դրամով։ Միջազգի փակումը դժվար կացություն է ստեղծել նաև Հայաստանի Հանրապետության բազմաթիվ քաղաքացիների համար։ Տարբեր պատճառներով նրանք դեկտեմբերի 12-ին Արցախի Հանրապետությունում էին, այստեղ են արդեն 12 օր, իսկ հարազատներն ու ընտանիքները իրենց հոգսերով Հայաստանի Հանրապետությունում են։ Գինեսի բազմակի ռեկորդակիր ջավախցի մեր հայրենակից Աշոտ Խանոյանի 2021 թվականի մայիսի 25-ի ելույթն է Ստեփանակերտի վերածննդի հրապարակում։ Դյուցազնը հերթական ռեկորդն է սահմանում ատամներով միանգամից քաշելով 35 ամենագնաց։
և մինչ հերթական ռեկորդը սահմանելը և դրանից հետո էլ Արցախում Աշոտին հաճախ կարելի էր հանդիպել։ Արցախի ժամանել նաև դեկտեմբերի սկզբին, միջանցքը փակելու նախորեին, և արդեն 12 օր ռեկորդակիրը Արցախում է պաշարման մեջ, բայց ոչ հուսահատված։ Փառք Աստծո, իմանում ենք հայի նման, ամենակարևորը մեր հայ ոգին հանգուն է, մենք չունենք պարտություն, մենք չենք ընկնում, Արցախ չունենք տալու, Սյունիք չունենք տալու, պահելու ենք նաև Հայաստանը, ինչքան միասնական, այնքան ուսուսիտված գնալու ենք առաջ։ Օրերը սոցիալական կայքերում տարբեր արձագանքներ ստացած այս տեսանյութի հեղինակն Աշոտն է։ Ներկայացնում է վրանը, որը տեղադրված է Շուշիի ստորոտում, ճանապարհամերձ հատվածում։ Սա ոչ թե կացարան կամ գիշերելու տեղ է, ինչպես որ սոցիալական կայքերում տեղադրված տեսանյութից ընկալել են շատերը, այլ հավաքատեղի, որտեղ քննարկում են իրենց խնդիրներն ու անելիքները։ Վարորդների ու ճանապարհի մնացած անձանց մեծ մասին տեղ են հատկացրել հյուրանոցներում, իսկ վրանում մնացել են նրանք, ովքեր նախընտրել են մնալ իրենց մեքենաների մոտ։ Աշոտը վստահեցնում է, ուղղակի փորձել է տեսանյութով ներկայացնել, որ համախմբված են և առաջացող խնդիրներին դիմակայում են միասնական։ Մեզ կառավարությունից էլ տեղ են տվել կացարաններ, բոլորին ապահովել են մարդկանց նաև սնունդով, ամեն ինչով, ուշադրությունը շատ-շատ ենք, որ ոչ մեկ չի մտածում, թե երբ է բացվում ճանապարհը, շուտ բացեք, գնանք, ես չգիտեմ ինչ, 12 օր մենք շրջապակման մեջ ենք, մենք ապրում ենք մի տան պես, մի մարդու նման, 85 տարեկանից մինչև 19 տարեկանը։ Աշոտ Խանոյանը խոսում է Հայաստանի Հանրապետության շուրջ 70 քաղաքացու անունից, որոնք ադրբեջանցիների սադրանքի պատճառով մնացել են Ստեփանակերտում և համբերությամբ սպասում են ապաշրջափակմանը։ Նրանց կոչխնդրանքն ուղղված է Հայաստանի կառավարությանը, որպեսզի այս ծանր ժամանակահատվածում ուշադրության կենտրոնում պահեն նաև իրենց ընտանիքների խնդիրները։ Որը վարձով է բնակվում Երևանում, որը այսօր վարգերի հետ խնդիրներ ունեն, այո, իսկ մարդկանց հոգեբանությունը տենալով ես ուզեցա մեկնաբանեմ այս ամենը, ես կարող եմ իրանց, ովքեր հիմա իմ կողքին են, մի մարդու նման հավաքվենք այդ հարցը, իրանց ազնագրի բաժները հավաքենք, ես անձամբ ներկայացնեմ կառավարություն, Արցախի կառավարություն, Արցախի կառավարությունը ներկայացնի մեր Հայաստանի կառավարությանը։ Թե դեռ քանի օր է տևելու շրջափակումը, հայտնի չէ։ Արցախում մնացած Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հուսով են, որ իրենց խնդիրների մասին Արցախի իշխանություններն օր առաջ կտեղեկացնեն Հայաստանի կառավարությանը։ Գենադի Երեմյան, Տիգրան Սարգսյան, Օրլարատվական։ Շարունակվում են կրթական ոլորտի բարեփոխումները, դրանց անբաժան մասը ուսուցիչների վերապատրաստման դասընթացներն են։ Հերթական փուլն է ավարտվել, մասնակիցները հավաստագրեր են ստացել։ Սայաթ Նովայի անվան երաժշտական ուսումնարանի սաների կատարումների ընդմիջումներով է կազմակերպել հանդիսավոր արարողությունը։ Վկայականներ են ստանում ուսուցիչների ամենամյա վերապատրաստումների հերթական փուլի մասնակիցները։ Վերապատրաստումն իրականացվել է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության և Էպիկենտրոն հասարակական կազմակերպության համագործակցությամբ։ Մայրաքաղաքից և շրջաններից 6 առարկայից շուրջ 330 ուսուցիչ վերապատրաստվել է 110 ժամչափորոշիչով։ 2018 թվականին կրթության ազգային ինստիտուտի գծարումից հետո տարիներով չի իրականացվել և ունենք ուսուցիչներ, որոնք վերջին վերապատրաստումն անցել էին 2013 թվականին և մինչև 2020 թվականը այս մարդիկ աշխատում էին առանց ատեստավորման և կարելի ասել նաև օրենքի խախտումով, բայց այդ հնարավորությունը ընձեռվեց և իրենք արդեն ատեստավորվելու են։ Բացի մասնագիտականից, մեթոդականից ու հետազոտականից վերապատրաստման 10 օրվա ընթացքում ուսուցիչներն ուսումնասիրել են նաև մի շարք առարկաներ, այդ թվում ներառական կրթություն, օրենսդրական դաշտ, տարիքային հոգեբանություն, գնահատման կարգ և այլն, ընդհանուր 110 ժամ։ Հանրակրթության մասին օրենքը նոր հաստատվեց, ազգային ժողովում առաջին ընթերցումն արդեն անցել է և երկրորդ ընթերցումից հետո կարգերը կմշակվեն և հնարավորություն կունենան այս ատեստավորման հիմքով և տարակարգի մասնակցեն և մասնակցեն արդեն կամավոր ատեստավորման, որը նաև նախադրյալն է, այսպես ասած, բարձրացված չափականակով աշխատավարձեր ստանալու, ինչի հույսը բոլոր ուսուցիչներն ունեն։ Վկայականները ստանալուց հետո ուսուցիչները մասնակցելու են ատեստավորման փուլին։ Գենադի Երեմյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օրլարատվական։ Արցախի կյանքի միակ ճանապարհի բացման ուղված հերթական կոչն ու աշխարհի անարդարությունների մասին հերթական բողոքն այսօր Ստեփանակերտի Աշոտ Ղուլյանի անվան համալ 2 դպրոցի աշակերտներն են հնչեցրել։ Արդեն 12 օր շրջափակման մեջ գտնվող դպրոցականները ուզում են, որ աշխարհը տեղյակ լինի, թե ինչպես է այն ստեղ ապրող յուրաքանչյուր քաղաքացու իրավունքը ոտնահարվում։ Նրանք ուզում են ապրել խաղաղ և անվտանգ Արցախում։
Հայկական կարմիր խաչի ընկերությունը շարունակում է արձագանքել դեկտեմբերի 12-ին Լաչինի միջանցքի շուրջ ստեղծված իրավիճակի հետևանքով Սյունիքի Գորիս քաղաքի 8 հյուրատներում տեղավորված շուրջ 50 երեխաների մարդասիրական կարիքներին։ Երեխաների համար կազմակերպվել են նաև առաջին օգնության դասեր, ավազաթերապիայի սեանսներ։ Կազմակերպությունը համագործակցում է Սյունիքի մարզպետարանի հետ, հետագա արձագանքը խիստ կարիքի վրա հիմնված կազմակերպելու համար։ Իր պլանները չի խախտում Ստեփանակերտի ռուսական թատրոնը հանդիսատեսին ներկայացել է նոր ներկայացմամբ մերօրյա զարգացումներին համահունչ թեմատիկայով։ Երկրորդ օրն է ու նորից լեփլեցուն դահլիճ, իսկ սյուժեն սովորական պատմություն։ Ստեփանակերտի ռուսական դրամատիկական թատրոնը հանդես է եկել նոր ներկայացմամբ, բեմադրվել է Նադեժդա Պտուշկինայի «Մինչ նա մահանում էր» պիեսը։ Նոր կարգավիճակում սա թատրոնի երկրորդ ներկայացումն է։ Բնակարանում իրարից անբաժան երկու կին են ապրում, մայրն արդեն հասել է իր կյանքի մայրամուտին, իսկ դուստրը վաղուց արդեն հատել է այն տարիքը, երբ սիրահարվում են, ընտանիք կազմում, երեխաներ ունենում։ Մեկը գանվել է Բասկաթորին, չի շփվում դրսի աշխարհի հետ շարժողական խնդիրների պատճառով, մյուսն էլ չի մերժում մոր մենակությունը, նրա հետ կիսելու ցանկությունը։ Եվ հանկարծ մի գեղեցիկ օր տարեմուտի շեմին տեղի է ունենում ամանորյա հրաշք։ Նրանց կյանք է ներխուժում նոր մարդ և կտրուկ շրջադարձ է տեղ ունենում նրանց կյանքում։ Երբ ասելիք ունես, անկախ ամեն ինչից միշտ էլ գտնում ես հնարավորություններ։ Թերևս սա է Ժաննա Գրիգորովայի կարգախոսը, և հենց այդ սկզբունքով էլ աշխատում է բավականություն պատճառելով հավատարիմ հանդիսատեսին։ Даже когда началась уже как бы блокада. Երբ սկսվեց շրջափակումը, գտանք, որ չպետք է հետաձգել, որովհետև կյանքը շարունակվում է, դրա հետ մեկտեղ նաև մշակույթը։ Պետք է օգնենք մարդկանց, ներկայացումը նաև թերապիայի ներգործություն ունի։ Թատրոնի միջավայրին անհամապատասխան դահլիճում տուրքտալով երևակայությանը, ներկայացման ռեժիսորը փորձել է ամեն ինչով գրավել հանդիսատեսի ուշադրությունը։ Պիեսը չի ընտրել ըստ թեմայի, պարզապես հետաքրքիր նյութ է, որը ժպտալու, ինչու՞ չէ նաև խորհելու տեղիք է տալիս։ Բեմադրողը կարծում է, որ պետք չէ քաղաքական տնտեսական ծանր պայմաններում հայտնված մարդկանց ծանրաբեռնել պատերազմի ցեղասպանության թեմաներով։ Но мы оплакиваем собственную жизнь. Надо понимать, что жизнь это жизнь. Մենք լացում ենք մեր սեփական կյանքի վրա, ինչը ճիշտ չէ։ Պետք է հասկանանք, որ ապրել է պետք։ Քանի ողջ ենք, ապա պիտի ուրախացնենք և սիրենք մեր հարազատներին, գոհանանք ունեցածով։ Այնինչ մեզ հետ կատարվում է, դա պետք է լինի մեզ համար։ Երկու ժամ տևած ներկայացումը կլանեց հանդիսատեսին։ Թատրոնի անձնակազմը ուրախ է, որ կարողացան որոշ ժամանակով կտրել մարդկանց ծանր իրականությունից։ Հանդիսատեսի երախտագիտությունն էլ ստացան գրքերի բանջարեղենով պատրաստված փնջերի տեսքով։ Մեծ ուրախություն և հուզմունք էր այդ ներկայացման մեջ խաղալ բոլորի կողմից սիրելի Տատյանա Խորենովնայի հետ, ով առաջին անգամ էր մեզ հետ բեմում։ Բոլորս լարվում էինք, որ հուսախապչանենք Աստղին։ Կարծում եմ, որ բոլորս պատվով կատարեցինք մեր առաջադրանքը։ Հանդիսատեսը գոհ էր, այդ էին վկայում երկար ժամանակ չլռող ծափերը։ Ես այս թատրոնի մշտական հանդիսատեսն եմ, մեծ բավականություն ստացա, շնորհակալություն Ժաննային և բոլոր դերասաններին, կարծում եմ հաճախակի են պետք նման ներկայացումները։ Ես երեկել էի եկել, ներկայացումն ինձ շատ դուր եկավ, և ոչ թե նրա համար, որ իմ աղջիկն է նաև խաղում։ Երկու ժամ մենք մոռացանք, թե ինչ է այնտեղ կատարվում, երևի հենց դա էր մեզ պետք։ Ստեփանակերտի ռուսական դրամատիկական թատրոնի նոր ներկայացումը բեմում կլինի նաև դեկտեմբերի 24-ին և 25-ին։ Գոհար Ռուստամյան, Արտավազ Գրիգորյան, Օր լրատվական։ Ստեփանակերտի դրամատիկական թատրոնի նվերի հասցեատերը երեխաներն են, ամանորին ընդառաջ ներկայացում են պատրաստել հատուկ փոքրիկների համար։ Մեկ այլ անակնկալ երեխաներին սպասում էր ներկայացումից հետո։ Ամանորին ընդառաջ Ստեփանակերտի Վահրամ Փափազյանի անվան պետական դրամատիկական թատրոնը փոքրիկ հանդիսատեսին ներկայացել է ձմեռային հեքիաթ ներկայացմամբ։ 5 օր օրը 3 սեանսով, այսինքն 15 ներկայացում ենք խաղալու, և դրանից հետո ծրագրավորում ենք դեկտեմբերի 29-ին հանդես գալ ճարտարում մոտ 600 երեխայի համար։
Անակնկալներ, չարվոքիններ, կախարդանքներ, պայքար ու բարու հաղթանակ։ Երեխաները ներկայացման ուղերձները հասկացել, անակնկալն էլ գնահատել են։ Իրենք էլ իրենց հասելիքն ու ուղերձն ունեն։ Ով եմ չում պատերազմին, ով եմ ստեղ ունքապին ու միշտ կյանք թատրով։ Ով եմ կրևչի ինի, խաղախ երկինքն նի, վեշի մին ճանապարնեն պեծ վետ հորքերը կյան վեջ ստեղ։ Ես ով եմ ապիմ Արցախում էի մծանամ, լավ հայտարնամ հերոսին։ Ներկայացման ավարտին փոքրիկ հանդիսատեսին երկրորդ անակնկալն էր սպասվում՝ Ձմեռ պապն ու Դյունանուշը, շնորհավորանքներով, նվերներով։ Հայ-ռուսական բարեկամության զարգացման կենտրոնի հովանավորությամբ 2300 երեխայի տրամադրելու են նվերներ։ Այսօր շատ մեծ բավականություն ստացանք եւ մենք եւ երեխաները։ Այսպիսի իրավիճակում նման գեղեցիկ միջոցառում կազմակերպելը իհարկե շատ մեծ նշանակություն ունի։ Մեր կողմից փորձում ենք ամեն ինչ անել, որ երեխաները այս իրավիճակից մի քիչ դուրս գան։ Երեխաները շատ ուրախացան, շատ հետաքրքիր միջոցառումա եւ կփորձենք ամեն ինչ անել, որ շարունակական լինի այս նման միջոցառումները։ 5 օր ներկայացումը Ստեփանակերտյան բեմում կլինի։ Դեկտեմբերի 29-ին Ձմեռային հեքիաթը կհյուրընկալվի ճարտարում։ Վեհանուշով Սեփյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օր լրատվական։ Այսօր վարվեցին Ստեփանակերտի տոնածառի լույսերը, նրանք ովքեր չհասցրեցին այսօրվա միջոցառման ամանորի հեքիաթը կարող են վայելել առաջիկա օրերին։ Ստեփանակերտի Ստեփան Շահումյանի անվան Օղակաձև պուրակում տասնյակ փոքրիկներ հավաքվել են միասին վառելու տոնածառի լույսերը։ Պիտի ապրենք երկի հնչյունների ներքո տրվում է Ստեփանակերտի քաղաքապետարանի ամանորյա ծրագրի մեկնարկը։ Հակառակ ճշնամու կողմից Արցախի շրջափակման հետևանքով առաջացած տրամադրություններին երեխաներին տոնից զրկել չի կարելի։ Այս համոզմունքով է Ստեփանակերտի քաղաքապետարանը հանձնարել մայրաքաղաքին տոնական տրամադրություն հաղորդելու գործը։ Գեղևնու լույսերը պետք է վառվեին ամսի 20-ին։ Մի երկու-երեք օր ձգձգելուց տեսանք, որ իմաստ չկա, որովհետև մեր երեխաները այս հրաշքից չպետք է զրկվեն։ Քաղաքապետի հետ և տեղակալների հետ մեկտեղ, և ես շատ ուրախ եմ, որ նրանք գաղափարակից եղան ինձ հետ և որոշեցինք չզրկել իրոք մեր երեխաներին այս հեքիաթային այս կես ժամից, և այսօր կազմակերպեցինք։ Ամանորյա հրաշքն ամբողջացնում են Ձմեռ պապն ու Դյունանուշը։ Բոլորից շատ ուրախ են փոքրիկները։ Ցանկություններն Արցախի հավերժական խաղաղության, ապահով ու անվտանգ հայրենիք ունենալու աշխարհում բոլոր տեսակի պատերազմներին վերջ տալու մասին են։ Ուզում խաղաղությունն է երկրում, վերել կյանքում գրև չինի, ճանապարհն են այդպես հանին։ Կոզի վեր խաղաղություն լինի, գրև չինի ու վեր ճանապարհները պես հանի։ Ուզում վեր միշտ մեր քաղաքը ստի ուրախ լինի ու զարդարված։ Ուզում վեր գրև չինի, ճանապարհն են պես հանին, վեր գրև վերսաղզին, որն են կյանի ընստները, որոնց մամուկ, որոնց կարոտովում, շատ են սիրում։ Նույնն են նաև երեխաների ծնողների, տատիկների ու պապիկների ցանկությունները։ Ստեղծված իրավիճակին շրջափակմանը զուգահեռ լավ է, որ երեխաներին այս ժպիտը պարգևելու հնարավորություն ունեն։ Երեխաներին չի կարելի զրկել իրենց իրախությունից, ինչքան է որ դրությունը վատ լինի, ինչքան է որ շրջափակումը լինի, մեկ է, երեխաները պիտի այդ չզգան։ Սա շատ լավ նախաձեռնություն է։ Երեխաները այս ուրախությունը մեզ համար ամեն ինչ է, որ երեխաները չզգան ինչ որ, սա շատ ճիշտ նախաձեռնություն է, մենք շատ գոհ ենք։ Շատ ուրախ եմ, թող երեխեք ուրախանան, ախաղաղությունի։ Знаете, Новый год подходит, такой трудный момент, дети радуются. Мы что делаем для ради детей делаем. Ամանորյա հրաշքի սպասումով և խաղության մաղթանքներով են վառվում Ստեփանակերտի Ստեփան Շահումյանի անվան Օղակաձև պուրակի տոնածառի լույսերը։ Լույսերի վառման ներքո փոքրիկները բացեք կյանքի ճանապարհը վանկարկումներով, բաց են թողնում իրենց ձեռքում պահած թղթային ինքնաթիռները։ 2023-ին Արցախում արցախցին միայն խաղաղություն է ուզում։ Արմինե Պետրոսյան, Մերուժան Հայրապետյան, Օր լրատվական։ Ստեփանակերտից տեղափոխվենք դեպի Շուշի։ Մատույցներ այսօր մի խումբ ակտիվիստներ երեկոյան բարձրացել են դեպի Շուշի, միջանցքը բացելու վերաբերյալ նրանց պահանջները լսել են խաղաղապահները։ Ակտիվիստ Իգրան Պետրոսյանի կոչով մի խումբ քաղաքացիներ վերածննդի հրապարակից ուղևորվել են դեպի Շուշի տանող ճանապարհը։
անվտանգության նկատառումներից ելնելով, ոստիկանության Ստեփանակերտի քաղաքային վարչության պետն առաջարկել է ռիսկի չդիմել։ Այստեղից այն կողմ մենք չենք կարողանում ձեր անվտանգությունը ապահովենք։ Ի վիճակի չեն ձեր անվտանգությունը այստեղից այն կողմ ապահովելու։ Դրա համար խնդրում ենք ձեզ ձեր իսկ անվտանգությունից ելնելով չգնալ այն։ Քաղաքացիները պնդել եւ մոտ 10 հոգով շարունակել են ճանապարհը, բայց ոստիկանների ուղեկցությամբ։ Ռուս խաղապահների առաջին անցակետի հրամանատարին Տիգրան Պետրոսյանը ներկայացրել է փաստաթղթեր, որոնք հաստատում են Կաշենի հանքավայրի անվտանգությունը։ Нас очень волнуют наши экологические вопросы, и поэтому я, как гражданин, потребовал от руководства этих рудников все документы. И тут по годам я могу вам представить, все документы есть об экологической ситуации. А азербайджанская сторона ни одного документа не поставила. Она просто говорит, что возможно. Եթե Արցախում հանքավայրերը վտանգավոր են հանրային առողջության կամ բնության համար, դրանով առաջինը հետաքրքրված են արցախցիները։ Խնդիրը պարզելու համար, սակայն, պետք է դիմել միջազգային փորձագետների։ Եթե հավատ չկա, եթե ինչ-որ կասկածներ կա, թեև ես ասում եմ, սա ուղղակի պատրվակ է։ Կա միջազգային էքսպերտային ինչ-որ խմբեր, մենք կարող ենք հրավիրել նույն այդ միջազգային խումբը, գա մի հատ ստուգի, ջրերը, հողը, գրունտը ստուգի, մի հատ վերջնական ներկայացնի, մենք էլ իմանանք ինչ է կատարվում, կներկայացնենք նաև ադրբեջանական կողմին։ Սա է, մնացած բոլոր այդ իրանք մտնեն մեր տարածք, և դա անընդունելի է, դա պետականության կորուստ է։ Խաղաղապահ զորակազմի ներկայացուցչին Պետրոսյանը հիշեցրել է 2020 թվականի նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարությունը, ըստ որի ռուսական կողմը պետք է ապահովի միջանցքի անվտանգությունը։ Ռուսական կողմի հրամանատարությունը այս անցակետին նշել է, որ այս պահին ադրբեջանական կողմի հետ ընթանում են բանակցություններ և որ արցախցիների այցը այսպես կոչված բնապահպանների մոտ կարող է սրել իրավիճակը։ Тут как и по каким-то предлогам хотят КПП поставить, а это означает это этническая чистка, больше ничего. Никаких упрёков к вам лично. Ну, пожалуйста, поймите нас правильно. Переговоры в настоящий момент ведутся, ещё раз говорю, всё. Больше я вам ответить ничего не могу. Мы веками здесь жили. Որոշ ժամանակ անց ռուս խաղապահների առաջին անցակետի հրամանատարն ակտիվիստներին տեղեկացրել է, որ կարող են իրենց ուղեկցությամբ շարունակել ճանապարհը Ստեփանակերտ-Գորիս մայրուղով։ Ակտիվիստները պահանջել են, ոչ թե մեկ անգամ, այլ ճանապարհի անվտանգությունը պետք է ապահովեն մշտապես։ Հիմա փաստացի նշանակում է, որ ռուսական կողմը, թե ադրբեջանական կողմը, թե ռուսական կողմը խախտում է այդ պայմանագրի կետերը։ Հիմա ինչ, փաստորեն դառնա որ հայկական կողմը խախտվել է։ Ակտիվիստները ռուս խաղապահներից պահանջել են բացել Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը, խոստացել, որ հակառակ դեպքում վաղը հանրահավաք կանեն և կքայլեն դեպի Շուշի։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, Օր լրատվական։ Այսքան այսօրվա համար շնորհակալություն, որ մեզ հետ եք, բարի գիշեր։